Բարև ձեզ սիրելի բարեկամներ, Արցանց առավոտի եթերում դեմարդեմ հաղորդաշարն է, որը ընթանում է բանավճային ֆորմատում, եւ այսօր իմ զրուցակիցներն են հրապարակախոս Գուրգեն Եղիազարյանը, շնորհակալություն, եւ ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանը, շնորհակալություն։ Թեման Ուկրաինայի նախագահական ընտրություններն են, դրանց արդյունքները եւ հետևանքները, ձեր հարցերը դուք կարող եք ուղարկել իմ Facebook-ի էջում եւ Արցանց առավոտի էջում որպես մեկնաբանություններ։ Եվ այսպես առաջի հարցը Ուկրաինայում կայացած ընտրությունները օրինական էին, Պորոշենկոն օրինական, լեգիտիմ նախագահ է, թե ոչ։ Խնդրեմ, պարոն Եղիազարյան։ Իհարկե ոչ։ Ինչպես կարող է մի նախագահ լեգիտիմ լինի, երբ որ ամբողջ արևելքով մեկ պատերազմ է գնում։ Այսինքն քաղաքացիական պատերազմ է այսօր Ուկրաինայում։ Եվ այդ Պարագայում ինչպես կարող է ընդհանրապես ընտրության մասին խոսնել, այսինքն մենք իրենք ընտրությունը կատարել են եւ հիմարություն են արել, որտեղ մի ամբողջ հատված չի մասնակցել, հետեւաբար իրենք արդեն դե յուրե այդ հատվածը իրենցից անջատել են։ Լեգիտիմ է Պորոշենկոն թե ոչ։ Ես համարում եմ այո, քանի որ նույնիսկ եթե պատկերացնենք հիպոթետիկ, հա, որ այդ ամբողջ մարդիկ ուղղակի բողոքել են, նստել են խոհանոցում եւ չեն մասնակցել, այնուամենայնիվ ամբողջ Ուկրաինայի 60%-ից ավել բնակչությունը մասնակցել է եւ քանի որ լեգիտիմությունը որոշում են իրենք ուկրաինացիները, ինչ որ չափով օրինակ մենք միշտ համեմատում ենք, չէ՞ որ Ղարաբաղում ընտրություններ են, աշխարհը չի ճանաչում, ասում է լեգիտիմ չի, քանի որ բանը, բայց լեգիտիմությունը գալիս է մարդկանց մասնակցության խնդրից։ Ապա այսօրվա իմաստով Ուկրաինայի խնդրում եթե նայենք, նույնիսկ արևելքի մի քանի փոքր համայնքներում որտեղ մասնակցություն է եղել է, կա մեծամասնության մասնակցություն, որոնք ամբողջ այդ մարդիկ ընդունում են, որ ընտրությունները եղել են լեգիտիմ, Պորոշենկոն ազնիվ անցել է, բոլոր մարդիկ, ովքեր իր հետ միասին պայքարում էին, ընդունել են այդ արդյունքները ընտրությունների եւ բացի դրանից եթե նայենք նույնիսկ Յանուկովիչն է ողջունել, որ ուկրաինացի ժողովուրդը կատարել է իր ընտրությունը այս դժվար պարագայում, այնպես որ ինձ թվում է վերցնելով բոլոր այդ ինստիտուտների գոյությունը, լեգիտիմությունը պետք է ճանաչվի։ Այսինքն 35.5 միլիոն ընտրող են, հա, Ուկրաինայում, Լուգանսկի մարզը, Դոնեցկի մարզը եւ Ղրիմը հանած, այնտեղ ապրում է մոտ 6 միլիոն 700 հազար մարդ, ընտրող։ Եթե թվաբանորեն վերցնենք, ապա մեծամասնությունը այնուամենայնիվ իր ընտրությունը կատարել է։ Ես չեմ ասում, ես չեմ խորհում թվաբանության մեջ։ Գիտեք, մի շարք երկրներում ես հիշում եմ, որ քաղաքացիական պատերազմի ժամանակ ընդհանրապես խոսք չլինում ընտրությունների մասին։ Բայց քանի որ մենք ապրում ենք մի իրականության մեջ, միջև Ղրիմը, ես Ղրիմը չեմ համարում իհարկե Ուկրաինայի մաս, հիմա կասեմ ինչու։ Միջև Ղրիմը ասեմ, որ մենք ապրում ենք միաբևեռ երկրագնդում։ Եվ որ կար մի պետություն։ Մինչև Ղրիմի միացումը Ռուսաստանին։ Այո։ Կար մի պետություն եւ հետո կային այլ պետություններ։ Մի 100 տեղ դատարկ էր։ Այս անգամ Ռուսաստանը թույլ չտվեց, որ կրկնվի Հրասլավիան։ 90-ական թվականին Ռուսաստանը շատ ու շատ խեղճացած եւ ծնկի իջած երկիր էր։ Բարիս Նիկոլաիչին ինչ որ ասեին անցնելու էր։ Եվ ասենք թե այն ինչ կատարվեց Հրասլավիայում, այն մորթը, այն ջարդ, այն սպանդը, որ մինչև այսօր շարունակվում է, այն հանցագործ միավորությունները, որոնք մինչև այսօր 90-ական թվականները գործում են, այսպես ասած ժողովրդավարությունը ներմուծելուց հետո այդ ժանդախտը ներարկեցին այդ Հրասլավիայի մեջ, բաժանեցին մասերի եւ ստեղծեցին Կոսովը։ Եվ որ ասում են Կոսովի ընտրության մասին, որ մարդիկ ուղղակի հավաքվել են, ասել են չեն ցանկանում, այսինքն իրենց ձայնը իրուր աշխարհի մեզ բոլորից տեղեկացրել են, որ ցանկանում են առանձին ապրեն այդ մարդիկ, անկախ ապրեն։ Կոսովոն ընդունվեց թե Եվրոպայի կողմից, առաջին Միացյալ Նահանգների, թե մնացած Եվրոպայի կողմից, մնացած երկրների։ Բայց չգիտես ինչու նույն պարագայում Ղարաբաղը ոչ մեկը չի ընդունում։ Ղարաբաղը մի կողմից Ղրիմը։ Հիմա կասեմ, այդ տեսեք, առաջին նախադեպը Ղարաբաղն էր, մեծ համար, որը ասացին, գիտեք ինչ, Կոսովոն ուրիշ խնդիր է։ Դե մենք շատ փոքր երկիր ենք, սարսափելի փոքր, այսօր ընդհանրապես դերակատարություն չունենք, այդ ձայնը մեր ընդհանրապես չլսվեցել։ Այդ Ղրիմի ձայնը լսեց, որովհետև հզոր Ռուսաստանն էր հետևում, մեջքին կանգնած։ Ինչ եղավ Ղրիմում։
Գրում եղավ նույն պատմությունը, ինչ որ Կոսովոյում, ասենք այսպես, առաջի հերթին դա մարկանց բարեկամքի դրսևորումն էր, որ ընդունված է միջազգային բոլոր նորմերով։ Թե Կոսովոն դուք ընդունում եք, որ անջատվեց եւ որպես պետություն համարում եք, որ պետություն է։ Դե ես այսպես եմ, ես քանի որ մտածում եմ, որ Արցախը դա Մորդավարի չեն ճանաչում որպես առանձին միավոր, ես ինչու պետք է Կոսովոն չընդունեմ։ Բարձր։ Իսկ ներողություն, ուղղակի ինքս ավարտել։ Ղրիմի պարագան շատ ավելի հետաքրքիր է։ Այստեղ ոչ թե երկակի ստանդարտներ են գործում, երրակի քառակի ստանդարտներ են գործում։ Եվ որ ասում են, ոչ սպասեք, այդպիսի բան չկա։ Ինչպես թե հավաքվեցին, ռեֆերենդում արեցին։ Այո, հավաքվեցին եւ ռեֆերենդում արեցին, որը Կոսովոյում չի եղել ռեֆերենդումը։ Արցախում եղել է, Ղրիմում եղել է, Կոսովոյում ռեֆերենդում չի եղել։ Կոսովոյում ընդամենը պարլամենտ են ստեղծել, որը բացարձակ հայտարարել է անկախության մասին։ Իսկ Ղրիմում ուղիղ եղել է հանդակվել։ Տարբերություն կա, չէ՞։ Ուրեմն Ղարաբաղ, Ղրիմ, Կոսովո ինքնորոշման իրավունք եւ այլն։ Մենք չենք ուզում, ես չէի ուզում այդ թեմային անցնել, բայց կարճ արձագանքեք եւ անցնենք առաջ։ Նայեք, աշխարհը կա ընդունված այդ միջազգային նորմը, որը կոչվում է ազգերի ինքնորոշման խնդրի շրջանակում։ Բնականաբար հասկանում ենք, որ այլ երկրների կողմից ճանաչվել կամ չճանաչվելը միշտ մնալու է քաղաքական դաշտի խնդիր։ Մենք պետք է առաջնորդվենք մեր շահերից ելնելով եւ Ղարաբաղը իր ինքնորոշման իրավունքը ամբողջովին իրականացրել է անպատասխան բոլոր իրավական այդ ժամանակ գործող օրենքների, այսօրվա դրությամբ կերտելով Արցախի հանրապետությունը ամենօրով ապացուցում է, որ ինքը գոյություն է ունենալու։ Վստահ եմ, որ աշխարհը անպայման Արցախը ճանաչելու է։ Ժամանակային խնդիրը մի քիչ քաղաքական է եւ այդտեղ մենք պետք է կարողանանք իսկապես մեր բոլոր եռանդը ներդնենք հասնելու ճանաչմանը օր առաջ կամ թե ուշ։ Այնուամենայնիվ, եթե նայենք Կոսովոյին շատ ժամանակ մեզ օգտակար է, ինչպես օգտագործել պրեցեդենտ, որ երբ որ պետք է լինում, մենք դա միշտ օգտագործում ենք ելնելուց խնդիրներից եւ շատ ժամանակ մենք է պետք է չզլանանք, օգտվենք մեր շահերի համար աշխարհում գոյություն ունեցածը։ Այնտեղ որտեղ մեզ պետք է լինելու, մենք պետք է միշտ ասենք, որ ինքնորոշման շրջանակներում ելնելով մարդիկ քվեարկել են իրենց ցանկությունն են հայտնել եւ պետք է այդ իմաստով նորից եմ ասում չզլանանք մեր շահերից ելնելով օգտվելու խնդիրը բարձրաձայնենք։ Այնուամենայնիվ Ղրիմը լինելու է միշտ այն մարդկանց, ովքեր որ այնտեղ բնակվելու են եւ եթե իրենք գտնելու են, որ իրենց խնդիրը ավելի լավ է լուծվում Ռուսաստանի հետ, դա բնականաբար ժամանակի ընթացքում աշխարհը ընդունելու։ Եթե կզգան, որ իսկապես Ուկրաինան ավելի լավ պայմաններ է առաջանում, ես չեմ զարմանում, որ վաղը լինի նորից մեկ ռեֆերենդում եւ Ղրիմը իր խնդիրը կարողանա լուծելու։ Այս բոլոր հարցերի մեջ ինձ ավելի շատ է հետաքրքրում, որ մենք կարողանանք մեր սեփական շահերից առաջնորդվելով օգտագործենք բոլոր խնդիրները։ Եվ ոչ միայն այս երկու դեպքը, հա, իսկ Թիմորի դեպքը, Էրիտրեայի դեպքը եւ բոլոր Սուդանի դեպքը, Մոնտենեգրոյի խնդիրները ապագայում սպասվում են նույնպես ռեֆերենդումների միջոցով Եվրոպայում եւ Շոտլանդիայի հետ կապված, հա, եւ Կատալոնիայի։ Բոլոր այս տեսակի երևույթները մենք պետք է մեր շահերից դրդվենք, օգտվենք։ Իսկ աշխարհում մնացած տեղերը ամեն խնդիրը իր շահերի համակարգում է գալիս եւ մենք պետք է սովորենք, որտեղ այդ շահերի խնդիրները օգուտ մեզ ճիշտ օգտագործենք նախադեպային իմաստով։ Ես կարծում եմ այս հարցում դուք չեք բանավիճի, մի հարց կա ուրեմն Կոնստանտին մեր օգտատերերի Կոնստանտին Տերնակալյանը, որը նախորդ հաղորդման հանդիպում էր մասնակից էր, ասում է. Ինչ սկզբունքային տարբերություն կա օլիգարխ Պորոշենկոյի եւ օլիգարխ Յանուկովիչի միջև։ Արժեք արդյոք սրա Մայդանում եւ հարավ-արևելքում համար արյուն թափել եւ Ղրիմը կորցնել։ Մի երկու կա տարբերություն։ Նախ ուղղակի մի էքսկուրս անենք Ղրիմը կորցնելու վերաբերյալ, երբ որ Նիկոլա Սերգեյիչը իր շահերից ելնելով հանիրավի Ղրիմը 1954 թվականին նվիրեց Ուկրաինային։ Երբ որ հանիրավի Յոսիֆ Վիսարյանը պատերազմից հետո ուղիղ վերցրեց մատիտը եւ գծեց այսօրվա Ուկրաինայի սահմանները, եւ որ դեմ դիմաց վերցվեց Լեհաստանից եւ նվիրվեց Ուկրաինային։ Ինչևից է, այսինքն այդպիսի պետություն, որ Ուկրաինա ի վերջո ստեղծել են 3 մարդ, սկզբից Ուլյանովը, հետո Ստալինը, Յոսիֆ Վիսարյանը, հետո Նիկիտա Սերգեյիչը։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր հարցին, Պորոշենկոյի եւ Յանուկովիչի տարբերությունը։ Պորոշենկոն
ուղիղ այսօր այն ազնվորությունը, որը իրականություն դարձրեց արևմտյան տերությունների, սկզբից Միացյալ Նահանգների, հետո արևմտյան տերությունների երազանքը, կրակը, հրդեհը, պատերազմը դնել ուղիղ Ռուսաստանի սահմանին։ Խնդիր համար առաջին, այսօր այնտեղ սահման դնելուց նա այս խնդիրը չէ լուծում սկզբից, իսկ սկզբանե լուծվում է Եվրոպան քանդելու խնդիրը։ Իհարկե Տեսլայի անտենաները չօգնեցին, որ ջրհեղեղներով Եվրոպան խեղդվի ջրի տակ, այս անգամ որոշեցին Ուկրաինայում դա անել։ Եվ ոնց որ ստացվում է, որտեղ առաջի 10 տարում չի երևում, թե այդ կրակը, այդ արյունը երբ կդադարի Ուկրաինայում։ Ում է խորտակում Եվրոպան, թե Ռուսաստանը։ Սկզբից խորտակում է Միացյալ Նահանգները Եվրոպան։ Առաջի հրված սկզբից նպատակը Եվրոպան է։ Հետո արդեն Ռուսաստանն է, բայց սկզբից Եվրոպան։ Որտեղ եթե ժամանակ չեք տալիս, ուղղակի այնտեղ խնդիր կա կապված Չինաստանի, Ռուսաստանի, Եվրոպայի, Միացյալ Նահանգների միջև։ Յանուկովիչը լավն է, Պորոշենկոն։ Յանուկովիչը նույն Պորոշենկոն էր, Յանուկովիչը ինձ համար այնքանով է լավ, որ չլինելով նախագահ, նա Սպիտակի երկրաշարժին օգնեց նույնիսկ Սպիտակում նրա անվան հրապարակ։ Ստեղ չգողացավ նա բան, ինչ որ պետք էր գողանալ։ Երբ որ շինարարություններ անում։ Չէ, ինքը ուղակի իր գրպանից գումարներ ներդրեց, բացի դրանից։ Ինչևից է, այսպես էր, թե այնպես էր, երբ որ եղավ ընտրությունները, քաղաքացիական պատրաստ չկար Ռուսաստանում, Ուկրաինայում։ Եվ ի վերջո գլխավոր տարբերությունը մենք ինչ էլ որ ասենք, առաջինին ընտրել է նախագահ, ժողովուրդը Ուկրաինայի, երկրորդին չեմ ով ընտրել, որտեղ նորից եմ կրկնում, կասեք 6 միլիոնա, 3 միլիոն, 2 միլիոնա, այսօր քաղաքացիական պատրաստի պայմաններում չի կարելի ասել ընտրություն է եղել։ Պորոշենկոն ուրեմն իրականացնում է Միացյալ Նահանգների ծրագիրը, որը ուղղված է սկզբից Եվրոպայի, այնուհետև Ռուսաստանի խորտակման։ Բան, ես հարցալ ձևով եմ գալել եւ այլ մոտեցում կցուցաբերեմ։ Ըստ իս այսօր տեղի է ունենում Ուկրաինայի քաղաքական էլիտայի ճգնաժամը, որտեղ 23 տարի ընթացքում Ուկրաինան միշտ կառավարվել է ավելի շատ ֆինանսական բուրգերի կողմից կամ օլիգարխիայի խնդրից, կամ թե քաղաքական էլիտայից, որը կձևավորեր ուկրաինական անկախ պետությունը, հա, սովետական միության շրջանակներից հետո։ Եվ դա բերել է այն երևույթին, որտեղ ձևավորվել է այդ շատ ժամանակ ֆինանսական օլիգարխիայի միջև պատերազմը։ Այսօրվա դրությամբ նույն Յանուկովիչի դեմ բացացել էին այն օլիգարխները, որոնց միգուցե շատ ժամանակ ինքը օգնել էր։ Չմոռանանք, որ նույն Պորոշենկոն եղել է 2 անգամ կառավարությունում, այնուամենայնիվ եթե նայենք իր սեփական գումարները ներդրել իր երկրի զարգացման համար խնդիրներին, եղել է այն մարդը, որ կորուստներ է տարել տարբեր սանկցիաների շրջանակում եւ բնականաբար այսօրվա դրությամբ առաջարկեց ավելի լավ տեսլական նույն Ուկրաինայում ապրող մարդկանց, ի վերջո պետք է հարգենք, չէ՞, մարդիկ այդ տարածքում ապրում են եւ իրանց ընտրությունը մենք պետք է հարգենք, պետք չի հարգել այլ երկրների խնդիրներում ապրող դուր եկավ կամ դուր չեկավ շրջանակի մեջ։ Կկարողանա ինքը հարցերը այսօրվա դրությամբ այնպես լուծի, որտեղ Ուկրաինայի բոլոր բնակչությունը չի հետո ասելու սխալ ընտրություններ։ Ի վերջո չմոռանանք, երբ որ եղավ առաջի գունավոր հեղափոխությունը, եկավ Յուշենկոն, այն ժամանակ իր հետ մրցակից Յանուկովիչը որևէ բան չստացավ։ Տեղի ունեցավ, ով որ նույն մեխանիզմը, որը տևում է բոլոր մեր հետ սովետական խնդիրներում, ով որ հաղթում է կամ կարողանում է ձևակերպել, որ հաղթել է, մյուս կողմին միանգամից հեռացնում է բոլոր երևույթներից։ Վերջում 5 տարվա շրջանակում եղավ այնպես, որ նույն Յանուկովիչը, ով որ սկզբում ճնշումներին էր ենթարկում, նույնիսկ ընտրվեց նորից նախագահ։ Եվ բոլորը ասում էին, որ այդ տեսեք ժողովրդավարությունը Ուկրաինայում հասել է այն մակարդակին, որտեղ մարդիկ կարող են իրար հետ միասին նույնիսկ տարբեր ճամբարներում լինել, իշխանափոխության իմաստով նորմալ ընտրություններով փոփոխություն անել։ Փաստորեն այդ գաղափարային էլեմենտը, որը կկոչվեր Ուկրաինայի ազգային պետություն ձևավորումը, դեռ չէր հասունացել եւ այսօրվա դրությամբ սրտի քաղաքական էլիտաները բերեցին բախումներին, որտեղ իսկապես ցավում է, որ մարդիկ են մահանում, իսկապես շատ վատ է, որ այնտեղ կան շրջաններ, որոնք բոյկոտում են իրենց խնդիրները, բայց այնուամենայնիվ մենք պետք է հարգենք
այն մեծամասնությունը Ուկրաինայի, քանի որ պատկերացրեք Հայաստանում նմանատիպ իրավիճակ կլներ, մենք ինչ ենք ոնց ենք պայքարելու մեր մեծամասնության համար, հա։ Հիմա նույն Ղարաբաղի խնդրի, եթե ժամանակ կան, եթե հայկական մեծամասնությունը Արցախում իր անկախության համար էր արել, իսկ մարդիկ հիմա փորձում են մեծ փոքրամասնության խնդիրը դնել, չենք ընդունում, չէ՞։ Պետք է նույն ձևի կարողանանք այդ վերաբերմունքով հարգել իրենց ընտրությունները։ Իսկ այն, որ օլիգարխիան սկսում է իսկապես փորձել քաղաքական դերակատարում վերցնել պետականաշինության շրջանակներում, նույնպես մենք տեսանք Վրաստանում, հա, երբ որ նույն միլիարդատեր Իվանիշվիլին կարողացավ հաղթել ընտրությունները։ Հիմա Պորոշենկոն եկավ։ Լավն ու վատը կորոշվի 1 ամսից, 2 ամսից, 1 տարուց, երբ որ բանը, բայց պետք է այսօր հարգել ուկրաինական ժողովրդի ընտրությունը, որոնք համարեցին, որ Պորոշենկոյի առաջարկել տեսլականը ավելի լավն է, իսկ Յանուկովիչը ոչ։ Ռուսաստանի պաշտոնական քարոզչությունը, հա, սովորաբար, եթե մենք հեռուստացույցը միացնենք, ասում է, որ Մայդանի հեղափոխությունից հետո Ուկրաինայում իշխանության եկան ֆաշիստները, բենդերականները, ազգայնականները, ծայրահեղականները։ Այնուամենայնիվ, եկեք ընդունենք, որ ուկրաինացիները յառոշին չեն ընտրել, նրանք ընտրել են սովորական շարքային մի օլիգարխի։ Շարքային օլիգարխի լավ էր ասված, սովորական։ Այսինքն նրանք ինչ որ մի ծայրահեղ ավտոմատը ձեռին ինչ որ մեկին չեն ընտրել, չէ՞, նրանք ընտրել են քաղաքական էլիտայի ինչ որ մի ներկայացուցիչ։ Գիտեք, Յառոշի 1.1%-ը դա բնական էր։ Նույնիսկ շատ էր Յառոշի համար, որովհետև հենց ինքը Յառոշը միջակցություն է։ Եվ Պորոշենկոյի հետ համատեղ Յառոշին չի կարելի ոչ մի կերպ։ Չնայած, այսպես ասեմ, նույն ֆաշիստական միտումներն նույն Պորոշենկոն ունի։ Վերցեք նրա վերջի ելույթները այդ Մայդանում եւ տեսեք թե նա ինչի կոչեր է անում։ Նա ուղիղ ասում է սպանությունների մասին, այս Պորոշենկոն։ Դες հիմա է ասում, որ պետք է Պուտինի հետ հանդիպենք, պետք է Ռուսաստանի հետ, պետք է նստենք բանակցային սեղանի հետ, հիմա է ասում։ Մայդանում նա ուրիշ բաներ էր խոսում։ Այսինքն ասում էր այն ինչ որ իրան ասում են օվկիանոսիցիան կողմ թերադրում են այստեղ իրանց տրիբուններ։ Ինչևից է։ Ես ասացի, որ այս խնդիրը ուղղված է, միտված է սկզբից ուղիղ Եվրոպան կործանելու, որտեղ եւ Եվրոպան եւ Չինաստանը, հետո արդեն Ռուսաստան շատ են Միացյալ Նահանգներին խանգարում։ Հիմա այս խնդիրը լուծելու համար, այս թնջուկից դուրս գալու համար մի բան կա։ Կներեք, քանի որ հարցը չեք տալու շատ արագ ասեմ, առաջի 10 տարում արյունը չի կանգնել Ուկրաինայում, արյունը անդադարվելու։ Սպանությունների նոր ալիք լինելու։ Էթում առաջիկա 10 տարվա ընթացքում։ Առաջիկա 10 տարվա ընթացքում։ Ով է ում սպանելու։ Ներսում գնալու է դա եղբայրասպան պատերազմը, Աստված հեռու տանի եղբայրասպան պատերազմից, որտեղ ես չեմ համարում այդ Յառոշի եւ մնացած Ստեփան Բենդերայի եւ Լեբեդի պես ես չեմ համարում, որ դրանք տարբեր ազգեր են, դրանց սլավոնական նույն արմատներն ունեցող նույն ժողովուրդն են, դա Կիևյան Ռուսիայից դուրս եկող ժողովուրդներն են, որոնք նույն եղբայրներն են։ Եվ այդ եղբայրասպան պատերազմը անդադ շարունակվելու է։ Հիմա ձեր այդ Պորոշենկոյի 1%-ը եւ մնացած Յառոշի ներողություն, Յառոշի 1.1%-ը եւ հաղթանակը, այսինքն ոչ ֆաշիստական էլեմենտների։ Բայց տեսեք իրենք նույն Յառոշը ինչ էր ասում եւ եթե վերցնենք, ասենք Ադոլֆ Շիկեր Գրուբերի 34-35 թվականի առաջի ելույթները ուղիղ դրանց ստվերում էր գտնում նույն այսօրվա նախագահի ելույթը։ Նացիոնալ սոցիալիստները այնտեղ հաղթեցին, իսկ այստեղ հաղթեց սովորական օլիգարխը։ Այսօրական օլիգարխը եկավ նացիոնալ սոցիալիստների հենքի վրա, այդ լոզունգներով եկավ, եւ որ ինքը ասում էր, որ նրանց ով որ դեմ է դուրս գալի, պետք է սպանել։ Դուք ոնց եք պատկերացնում այն ժողովրդավարին, որը ուղիղ կոչանում սպանության։ Կա նման ժողովրդավար։ Իրականում մենք պետք է մի բան գնահատենք, որ ցավոք սրտի միջազգային PR-ի ազդեցությունը շատ մեծ է այլ երկրներում, որտեղ որ հետևում են, հա, եւ նույնիսկ եթե նայենք ընտրությունների օրվա ընթացքում ռուսական Դոերտեն ասում էր, որ 37%-ը եւ որ իսկականից ուկրաինացիները ապացուցեցին, որ Յառոշը գումարած Ցիգնիմբոկը, որոնք էլի ազգայնական ուժեր են, 2% էլ չհավաքեցին, հա։ Իմից թվում է այստեղ հենց երևի գլխավոր խնդիրն է կան, որ իրականությունը եւ այն ինչ որ շատ ժամանակ ցանկանում են ներկայացնել, չի համապատասխանում իրականության եւ մենք պետք է իսկապես վստահենք այն ինչ որ տեղի է ունեցել։ Ես հնարավորություն եմ ունեցել զանգահարել մոտ 5-6 տարբեր գործընկեր ուկրաինացիներին եւ պարլամենտից եւ հասարակական կազմակերպություններից։ Դուք խմբի անդամ եք, չէ՞, Հայ-Ուկրաինա։ Այո, եւ
ինքս վստահն եմ, որ իրականությունը ինչ որ տեղի է ունենում, այն չէ, ինչ որ մեզ մատուցվում է։ Առնվազն այս պարագայում պետք է ասել Ուկրաինայում նացիոնալիստական այս մի ռոպագանդայի շրջանակը չի աշխատում, չմոռանանք նույնիսկ այն տեղեկությունները, որ նույն Յարոշը Յանուկովիչի այդպես ասած փախնելու նույն օրը առավոտը շուտ եղել է հանդիպել է եւ կան շատ ժամանակ տեղեկություններ, որ նույնիսկ իրանք է կապված են ռուսական հատուկ ծառայությունների միջոցով, որոնք փորձում են օգտագործել։ Հիմա այստեղ հետեւյալ գաղափարն է մեր համար։ Տարբեր մեծ երկրներ իրենց շահերը առաջ տանելու համար օգտագործում են տարբեր մեխանիզմներ։ Կօգտագործեն PR-ը, կօգտագործեն ռոպագանդան, կօգտագործեն տարբեր ձևով այդ մեխանիզմները։ Մեր խնդիրը պետք է լինի չտրվենք իրանց շահերի խնդրի համար։ Այստեղ գոյություն պետք է ունենա հասարակ ընկալում հայ-ուկրաինական հարաբերությունների շահերի խնդիրը եւ հատկապես որ ունենք մոտ 5 միլիոնանոց համայնք այնտեղ։ Ունենք մարդ, որը զոհվել է Մայդանում, որին պետք է հարգել, երկու հայ նույնիսկ։ Ունենք հայեր, որոնք այսօրվա դրությամբ իրենց նույնիսկ փորձը ունենալով Ղարաբաղյան պատերազմի եւ նաեւ հայկական սահմաններ պաշտպանելու, բայց չկարողանալով այստեղ իրենց կյանքը դասավորել, տեղափոխվել են Ուկրաինա, դառել են Ուկրաինայի քաղաքացիներ եւ պայքարում են հիմա այնտեղ նույն Մայդանում։ Մայդանում ես հանդիպել եմ իրենց հենց Մայդանում նայած ասում։ Մյուս կողմից էլ անպայման կլինեն եւ մենք պետք է ինքներս խնդիրը դնենք, թե մեր շահերը այստեղ ինչի համար ես ուրախ եմ որ դուք ասում եք որ մյուս կողմից է կա։ Ուկրաինայի պառակտումը մեր հայերի ընտանիքների պառակտումն է։ Շատ ժամանակ հայերին մեկը մյուսի առջև հանելու, հա, այսօրվա դրությամբ ունենք հայ ներքին գործերի նախարար։ Ինչի պետք է հայկական անունի խնդիրը օգտագործվի տարբեր երկրների կողմից։ Գրում է որ ինքը ուկրաինացի Շալազնաուրն է ասում է որ ինքը ֆրանսիացի է, բայց բոլորս համարում ենք որ հայ է։ Այսինքն ավակը կարող ինքը ընդունել է որ հայ է, ինքը երկում է հայերեն, հիմա չանցնենք այդ խնդիրներին, բոլորն էլ ասում են որ ինքը հայ է եւ այդտեղ շատ ժամանակ երբ որ պետք է գալիս մեր հպարտությունն է որ ասում ենք այս տեսակի հայեր կան, հա։ Մենք մեր հայ-ուկրաինական հարաբերությունների մասով պետք է մտահոգված լինենք։ Ուրիշների շահերը, հատկապես մեծ երկրների շահերը, իրենք իրանց մեջ հարցերը լուծում են։ Վերջում իրենք կարող են բախվեն, հետո նորից բարիշեն, հետո նորից կարողանա բախվեն, հետո նորից իրանց խնդիրները լուծեն։ Մենք ենք մնալու այն խնդրի խնդրը, որտեղ մենք ինչպես ասվեց փոքրիկ լինելով, հա, փոքր երկիր լինելով, միգուցե հետո չեն կարողանալու մեր հարաբերությունները այն բարեդրակցականի վրա դնենք։ Դրա համար եկեք մեր շահերի առաջնորդվելով այդ խնդիրներին նայենք։ Ուրախ եմ, որ ուկրաինացի ժողովուրդը այնուամենայնիվ չի գնացել այն ծայրահեղ ազգանամոլականների հետևից, որոնք նույնիսկ իրենց թույլ են տվել այդ տեսակի հայտարարություն անեն, թե Հայաստանի քվեարկությունից հետո հələ Հայաստանը կտեսնի կամ ինչ որ։ Իրենք ասացին այն մի այլ տեխնացուի, որը այլ տեսլական է Ուկրաինայի բերել, որը ասում է, որ ցանկանում է սարքի Ուկրաինան առանց կոռուպցիայի նորմալ զարգացած երկիր, բաց շուկայական հարաբերություններով ժողովրդավար եւ դրա հետ միասին բարեդրացական բոլոր հարևանների համար։ Մեզ այդ շահերի դաշտն է պետք։ Մենք դրա մասին պետք է մտածենք։ Մի հարց, պարոն Եղազարյան, Նորիկ Ղազարյանն է հարցնում. Ինչ է կարծում Ուկրաինայի արևելամյանցը պետք է իրոք միացվի Ռուսաստանին, թե այդ լարվածությունը պահվում է Ղրիմի հարցը մոռացություն տալու նպատակով։ Չէ, չեմ կարծում, որ այդ հատվածը պետք է միանա Ռուսաստանին։ Ուղղակի դա անմտություն է, որ պետք է վերցնել եւ միացնել Ռուսաստանին։ Ղրիմը անմտություն չէր։ Երբ որ 1954 թվականին Խրուչովը նվեր տվեց, Օդեսայում 146 հոգի չայրեցին։ Մոսկվայում ոչ մեկին չսպանեցին, վերցրեց եւ նվեր տվեց Ղրիմը։ Եթե խնդիրներ կար Ղրիմի հետ կապված, թող բարի լինեին միջև 54 թվականը ասեին։ Այսինքն հիմա դուք Լուգանսկը եւ Դոնեցկը կարծում եք Ռուսաստանը չպիտի միանա, այլ ինչ պիտի անի։ Իրանց գործն է։ Վերջո այդ մարդիկ հանրաքվեն անցկացրել, դա իրենց խնդիրն է։ Ես չեմ ասում մտնենք եւ որոշենք թե ուկրաինացին ոնց պետք է ապրի։ Ճիշտ է, մենք ունենք 500,000 հայ այնտեղ, ավելի 500,000-ից մոտ 300-400,000 ունենք չգրանցված հայեր։ Այդ ում մեղքն է։ Սկզբից այս մեր իշխանությունների մեղքն է, լավ, այսօր դա թեման չի։ Հիմա ինչ անենք։ Մոռացել եք ովքեր են դիպուկահարները, եղել եք պատերազմի ժամանակ Ղարաբաղում, ովքեր են դիպուկահարները, հիմնականում 90% ուկրաինուհիներ էին։ Ովքեր էին հրասալերի վրա նեցված, տանկերով գալիս մեր վրա։ Հիմնականում ուկրաինացիներ էին։ Վատ մարդիկ են ուկրաինացիներ։ Չէ, վատ մարդիկ չէ։ Ես ասում եմ թե իրենց համար մեկ է։ Ես հայ եմ, ադրբեջանցի իրենց համար մեկ էր դա։ Հիմա մենք այնպես անենք, հիմա մենք խոսում ենք, որ մենք այնտեղ համայնք ունենք։ Բան չունեմ ասելու, բայց մեր
արցախցիները ոչ մեկը մեր Հայաստանից ոչ մեկը չի գնացել այսօր զենքը ձեռքին ջոկատներով մենք դիպոկաններ այնտեղ չենք ուղարկել։ Մենք ուղղակի ձեր հետ զրուցում ենք թե մենք այս դեբատները մի միտք ունի, բարձր պարզ ճշմարտություն։ Բայց ճշմարտությունը հետևյալն է։ Մի երկիր ուզում է որ կրակը լինի Եվրոպայի կենտրոնում, այդ կրակը կա Եվրոպայի կենտրոնում եւ այդ կրակը 10 տարի չի հանգչելու ոչ մի դեպքում։ Ես միանշանակ հարց տվողին ասեմ, որ ոչ, ես չեմ համարում որ Լուգանսկը եւ Դոնեցկը դա պետք է միանա Ռուսաստանին։ Դա պետք է իմ կարծիքով պետք է լինի ավտոնոմ ինչ-որ մի միավոր նույն Ուկրաինայի մեջ, որպեսզի ի վերջո Ուկրաինայի ներսում այդ կրակը, այդ օջախը, այդ ամեն ինչը մարվի։ Բայց ստեղ ուրիշ խնդիր է լուծում։ Եվրոպայից հետո երկրորդ խնդիրն է, որպեսզի հրթիռները դնեն ուղիղ Մոսկվայի տակ, այդ նույն Լուգանսկում եւ Դոնեցկում։ Արդյոք դա լինելու է։ Եթե մենք ուզում ենք այս խնդիրը լուծենք, մենք պետք է մի հատ նայենք, թե ինչ եղավ Բերլին պատը քանդելուց հետո։ Այդ արևմտյան բոլոր այդ տերությունների, այսպես ասեմ, ժողովրդավարության ջատագովները մի բան իմացեք, որ ժողովրդավարությունը ընդհանրապես մեծ դագանակ է հիմարների գլխին խփելու համար։ Ուրեմն այդ ժողովրդավարության այդ դագանակ օգտագործողները երթում պատարակ էին ուտում, քրտինքը սենց վրաներից ծորալով, որ մեր խնդիրը պատը քանդելուց հետո չմտածեք հանգարց ՆԱՏՕ-ի ուժերը դեպի առաջ բերելն է։ Հետո էլ ասեցին, ոնց որ շուկայում ներողություն, հետո էլ ասեցին, թե բայց մենք փաստաթուղթ չենք ստորագրել, որ առաջ չեն գալու։ Հիմա էլ փաստաթուղթ չեն ստորագրել։ Հələ փառք Աստծո, ես ինչ ասեմ, այդպես բան չեմ կարող ցանկանամ, մենք երբեք բուծին չենք ունենա։ Այդ մարդը եկավ ծնգ եկավ Ռուսաստան բարձրացրեց, այսօր էլ իր երկրի մասն է մտածում, ասում է որ չեմ թույլ տա որ գաք իմ սահմանի վրա հրթիռներ դնեք։ Հիմա մենք ասենք որ խոսանք ժողովրդավարությունից, որ ասենք, հա, տեսեք, այնտեղ բանը Չարլզը ասեց որ ֆաշիստ է, ուրեմն Պուտինը ֆաշիստ է, ինչ է ֆաշիստ, մարդն ասում է ես իմ երկրի տերն եմ, թույլ չեմ տա քեզ որ դա անես։ Ով կանցիցենկոն որոշել ես որ գաս իմ քթի տակ հրթիռ տեղադրես։ Ինչ ես տեղադրում, ասում է, սկզբից ասում են քո համար չենք տեղադրում, Պարսկաստանի համար ենք տեղադրում։ Հիմա Պարսկաստանի հարաբերությունները լավացան։ Ինչ ես հիմա տեղադրում։ Հիմա արդեն պարզվում է որ իր համար են տեղադրում։ Թույլ չի տա եւ ասեմ, քանի մենք ապրում ենք միաբևեռ աշխարհում, այսպես է լինելու։ Կոսովոն այդպես կլինի, Ղարաբաղը այդպես կլինի, ցանկացած երկիր կկործանվի միաբևեռ աշխարհում։ Եկեք մտածենք, որ աշխարհը ուրախանանք, որ երկբևեռ է դառնում, որ այս տանդեմից հետո այս Չինաստան, Ռուսաստան կդառնա երկու բևեռ եւ ասենք թե մեկի մտքով ինչ որ անցնի այդ ամենահզոր ժողովրդավարների։ Մի բան էլ ասեմ, որ հիշեք, այդ հզորագույն ժողովրդական երկիրը ընդամենը 56, 57, 58, միջև 63 թիվը, միջև 62 թիվը Նյու Յորքում կային նստաներ, որի վրա գրված էր միայն սպիտակների համար։ Հիմա եւ այս պարագայում խոսում ենք ժողովրդավարությունից, խոսում ենք Յարոշից ֆաշիստ, խոսում ենք արդեն նրա մասին, որ նույնիսկ Յարոշը միգուցե Կրեմլի գործակալ է։ Ոչ, ուրեմն այդ մարդիկ ուղիղ ասեմ ձեզ երկիրը ասեմ երկիրը որ նա ում գործակալն է։ Իհարկե Միացյալ Նահանգների գործակալներն են։ Յարոշը պարտադիր, որտեղ ասեմ ձեզ, եթե այդպես չէր 1945 թվականին Նյուրնբերգի process-ի ժամանակ Սովետական միությունը պատերազմի հանցագործների ցուցակում ուղիղ գրել էր իմ ջելուց ասեմ մի շատ գեղեցիկ կեղծանունով, որ նա ուներ իր շրջապատում, երբ որ լեհերին կախում էր Բենդերան Ստեփան, կեղծանունը բաբա էր։ Ուրեմն վերցեցին ամերիկացիները, հանեցին Ստեփան Բենդերային, հետո տարան Միացյալ Նահանգներ, հետո ծրում կոչում տվեցին, հետո իրենց համար աշխատեցին այնտեղ, եւ մենակ Բենդերան չէ։ Ես ասեմ որ Վերմախտի SS-ի մի զգալի մասը տեղափոխվեց այնտեղ։ Այդ նույն իմ ասած ամենաժողովրդական երկիր։ Եթե Բենդերան ուրեմն ՑՌ-ի ագենտ էր, ապա Յարոշները ՑՌ-ի ագենտ, հա։ Ես ես մի բան ասեմ, այն բոլոր այն Մայդանը, ցանկացած երկիր, տեսեք ինչ է կատարում աշխարհում մեկ, տեսեք ոնց քանդվեց Լիբիայի պես երկիրը, տեսեք ոնց քանդվեց Իրաքը, տեսեք Իրաքում արյունը դեռ 100 տարի հորդալու է, ուրեմն Լիբիայում, այդ Բենգազիում արյունը չի կանգնելու երբեք, ինչու համար, ում էր դա հարկավոր,
Մի իհարկե Միացյալ Նահանգներին մենակ։ Շնորհակալություն Թևան, ես պարզապես ուրեմն դուք վերջի խոսքի իրավունք ունեք, կախված նրանից թե ինչ եք ուզում պատասխանեք եւ ինչ եք ուզում ասեք։ Իսկ թվում է ամենագլխավոր գաղափարներից մեկը պետք է այն լինի, որ այնուամենայնիվ Հայաստանի շահերը կայանում են նա մեջ, որ Հայաստանը դառնա ժողովրդավար երկիր։ Ավելի լավ համակարգ մեր երկրի զարգացման համար որևէ մեկը չի արի, թվում է եւ Հայաստանի անկախության առաջի օրվանից բոլոր իշխանավորները, ովքեր որ քաղաքական էլիտային ձևավորում, իսկապես դրա մասին էին խոսում եւ աստվածային օր, երբ որ Հայաստանը իսկապես կհամարվի այդ ժողովրդավար երկիր, որտեղ մարդու իրավունքները կպաշտպանեն եւ հայ ժողովրդի ցանկությունը միշտ կկատարվի։ Այն որ բոլոր մեծ երկրները ունենում են իրենց պատմությունները, տարբեր իրենց հատուկ ծառայությունները, իրենց խնդիրները աշխարհում տարբեր երկրներում կարողանում են ինչ-որ հեղափոխություններ ձեռնարկեն, ներմուծեն եւ այլն, դա պատմությունը ցույց է տալիս, ինձ թվում է դա նույնիսկ կանդառնա թե ասել ով որ ինչ է անում, բնականաբար իրենք ունեն ֆինանսական միջոցներ, հզոր են, ունեն իրենց շահերը եւ իրենց շահերը առաջ տանելու համար իրենց ընտրած մեխանիզմներն են անում։ Մենք պետք է այնքան հզոր հասարակություն ձևավորենք Հայաստանում, որտեղ թույլ չտանք որևէ այլ երկրների շահերի համար դառնանք ուղղակի մի խաղալիք, որտեղ կգան եւ կխաղան։ Ցավում է, որ Ուկրաինայում եթե նույնիսկ այդ տեսակի խաղերը կան, այդ հասարակությունը չձևավորվեց, որը պայքարի դրա մեջ, որը այսօրվա դրությամբ փորձում է պայքարել եւ ասել ես տեսնում եմ այդտեղ անելու։ Դա մենք պետք է հարգենք, դրանից պետք է դասեր քաղենք, որ չդառնանք մենք էլ միայն եւ միայն որևէ մարդկանց կամակատար։ Այնպես էլ քիչ չի ասված, թե Հայաստանը ունի ինքնուրույնություն եւ ուղղակի կամակատարն է, որը ինչ-որ մի երկրի տարբեր ոլորտներում մի խմբին այսպես են ասում, մյուս խմբին այնպես են ասում։ Մենք պետք է կարողանանք դառնանք երկիր, որտեղ ինքներս դառնանք խաղացող եւ մեր այդ խաղալու ունակությունների համար ինքներս հպարտությամբ ասենք այո մենք այն երկիրն ենք որ ում հետ հաշվի են նստում երբևէ տարածք որտեղ ուրիշներն են խաղում մեր հետ հաշվի չեն նստելու այս բոլոր բաները ասելով մենք պետք է դրա դասերը քաղենք եւ այդ դասերը քաղելու համար հիմա նույնպես պետք է ոչ թե նայել տեսնել թե ինչ տեղի ունեցավ Ուկրաինայում այն իմաստով թե որ մի երկիր իր շահերը բրծեց այն ինչ որ տեղի ունեցավ ինչի եղավ ինչի այդ թույլատրել էր կոռուպցիան էր դրա մեղքը որ կարողացան այդ ինստիտուտները զարգացնել այն էր որ ժողովրդավար չէր եւ փորձում էին ավտորիտար ռեժիմ ձևավորեին խնդիրների համար գնալու այս բոլոր երևույթները սովորելով մեր հասարակությանը հզորացնելու խնդիրը պետք է դնենք եւ այստեղ երևի Ուկրաինան միգուցե հենց այսօրվա դրությամբ լավագույն օրինակն է գնալ սովորելու պետք չի դրանից զլանալ համարել որ մենք արդեն զարգացած ենք ամեն ինչ լավ է կամ ուրիշը մեր համար գալու է ապելու չմոռանանք որ նույն մեր այսօրվա դրությամբ ստրատեգիական պարտները ժամանակին Գետաշենը հայաթափեց Շահումյանը հայաթափեց երբ որ պետք էր եղել կամ երբ որ պետք էր մեզ պաշտպանել նույնիսկ ասենք Ղարսի պայմանագրով կամ Մոսկվայի պայմանագրով այնպես չի որ մենք մի կողմ բռնելով միշտ միայն շահել ենք մենք էլ ենք շատ կորուստներ ունենում եւ այդ բոլոր դասերը մեր դասերն են մենք պետք է այդ իմաստով կարողանանք ճիշտ մանևրել բոլոր այսօրվա դժվար խնդիրների մեջով եւ միայն առաջնորդություն մեր հայկական շահերով որտեղ որ դա կլինի եւ մեր հասարակության հզորացման համար այսքանը շնորհակալություն սիրելի բարեկամներ դուք դիտեցիք դեմարդեմ ուրեմն բանավեճը որին մասնակցում էին հրապարակախ խոսք Գուրգեն Եղիազարյանը շնորհակալություն եւ ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանը շնորհակալություն մենք այս շաբաթ եւս մեկ անգամ կհանդիպենք ստեսություն